կփորձեմ այդ մասով շատ հագիստ չասեմ, որովհետև նախ, ինչպես գիտեք, փաստաբանական թիմում է մեր Լիանան, այդ մասով վստահ եմ ինքը շատ ավելի լավ ինձանից կպատասխանի։ Ուրեմն մեր փաստաբանական թիմով ներկա պահին քննարկումներ են անցկացնում կապված մեր հետագա գործողությունների հետ, հենց ունենանք վերջնական որոշում մեր քայլերի մասով, անպայման ձեզ տեղյակ կպահենք։ Ես ամենայն անկեղծությամբ, քանի որ այնտեղ քրեակատարողական հիմնարկում, տեղեկատվությունը շատ ավելի ուշ և դժվար էր հասնում, ես որ իմացա մոտավորապես 15, թե չեմ սխալվում, 14-15 ժամ դատավարությունից հետո դատարանը գնացել է խորհրդակցական սենյակ և հաջորդ օրը առավոտյան 11:30 հրապարակել են, որ կալանքը ևս 2 ամսով երկարաձգվում է, իմ համար արդեն այս ամենը ծիծաղելու էլ չէ, ողբալու աստիճան ցավալի է, որովհետև վստահեցնում եմ ձեզ, ես քրեակատարողական հիմնարկում եմ եղել ընդամենը 28 օր, ոչնչի համար, իսկ ազգային բարերար, հայրենասեր, հայրենանվեր մարդը արդեն 5 ամսից ավելի է գտնվում է անազատության մեջ ու դեռ առնվազն, ինչպես հասկանում ենք, ևս 2 ամիս է լինելու է, հուսամ սա վերջին երկարաձգումն էր։ Այս ամենը իրոք խայտառակություն է, վստահ եմ նման բան աշխարհում հիմա երևի չասեմ շատ քիչ, հնարավոր է ոչ մի իրավական, նորմալ երկրում տեղի չի ունենում, ու այստեղ հարցը այն չի, որ ես շեշտեցի ազգային բարերար Սամվել Կարապետյանը ապօրինի կալանքի տակ է, այստեղ հարցը այն է, թե լավ, վերջի վերջո ինչի համար ընդամենը մեր ձևով բառակապակցության համար անձին զրկես իր ընտանիքից, իր գործերից, դա խոսում է միայն իմ կարծիքով վախի մասին, որովհետև ենթադրում եմ ողջամտորեն, որ ուղղակի Սամվել Կարապետյանը խանգարում է, ուրիշ ոչ մի բան։